մենք քաղաքի աբրոգը են 12000 մուծում են, բայց ռայոնի աբրոգը գալիս է հերթով, հետերս քշմա, այդ ոնց կարալի, գորիսից գալիս է գրդոնանը, մենք տանք 12000, ինքը 5000, դեթով մերն են սարքեն 5000, հա, հավասարություն չկա, բա ինչ, ոնց որ ձեր առնեն մարդու, բա ինչ, փողը ուզելու ծուզը մեն, ակտը գրելու ծակտավորը մեն, դե թու հետ էլ հավասար անեն։ Իսկ այս տեսախցիկները, որ դրվեցին, այդ գիտեմ բողոքը կանադարների կողմից, հատկապես տաքսիստների, ինչ ասում։ Դե բողոքը ո՞ն է, մարդուն իջեցնում ես, մի վարկյան իջեցնում ես, 5000 դրամ ակտը գալիս է վրեքս, էլ ո՞նց անենք, էլ ապրելու ձև էլ չկա, տալիքների մեջ խեղտված ենք, որ լավ էլ էր տաքսի չէինք, քշի էլի քուրջան։